Բարի լույս, սիրելի հայրենակիցներ։ Բարի առավոտը, մենք ուղիղ Աղավնոյից ենք ասում ձեզ։ Սիրելի հայ ժողովուրդ, Արցախի իշխանությունները ճանապար ևս մեկ գյուղ դատարկեցին, ևս մեկ հույս մարեցին, ևս հայրենիք մի պատար նվիրեցին իրենց բարեկամ թշնամուն։ Այսպես ասած, ուզում եմ ասեմ, որ Իլյամ Ալիևը շնորհակալություն կհայտնի, հուսամ նաև Հեյդար Ալիևի ոսկե մետալով կպարգևատրի Հայկ Խանումյանին և այս գործը գլուխ բերող բոլորին։ Բայց պետք է հուսահատեցնեմ և հիասթափեցնեմ, որ մենք դեռ այստեղ ենք, այս գյուղում դեռ ապրում ենք, որքան է, որ մեզ զրկեն կոմունիկացիոն բոլոր միջոցներից, ջրից, լույսից, անմարդկային պայմաններից, հեռախոսակապից, մենք դեռ ապրում ենք Աղավնոյում։ Մենք ունենք բոլորիդ կարիքը ապրելու Աղավնոյում, հույսը չեն կորցրել, թեև իրենք իրենց նպատակին հասնում են քայլ առ քայլ, հաջողանալու Իլյամ Ալիևին։ Ոչ Ռուսաստանի ազգաբնակչությունը կամ կառավարությունը մեզ դատարկել այս գյուղը, ոչ Հայաստանի Հանրապետությունը, այս գյուղը դատարկել է Արցախի կառավարությունը, իդեպս Հայկ Խանումյանի գլխավորությամբ։ Հայկ Խանումյան, կրկին ձեզ ջերմ ողջուններ, հուսամ Իլհամ Ալիևը, Մեհիբ Ալիևան ձեզ թանգագինը կգնահատի, հուսամ ձեզ կպարգևատրեն մեդալներով, շքանշաններով և մի քիչ էլ հացի գումարով։ Ես ձեզ ոչ անեսք եմ տալիս, ոչ հայոյակ, որովհետև դուք դրան արդեն արժանացել եք հայ ժողովրդի կողմից, բայց ասեմ, որ մենք դեռ Աղավնոյում ենք, կանգ կլինենք ու մնալու ենք։ Հաջողություն, լավ եղեք։